When you look closely at rural Armenia, you can plainly see that potential is everywhere. Quiet hills hide big dreams. So this fall, we're asking our community to think big. Let's empower our youth to lead the next frontier of innovation. GIS-ի bootcamp-ը խդացված ծրագիր մնա, որ մեր երեխաներուն սովորեցնենք GIS-ը, Geographic Information Systems։ Տարբեր աշխարհագրական բաներ ենք սովորում, օրինակ ինչպես GPS-ի միջոցով կողմնորոշվել տեղանքում գտնել մեր կոնկրետ լոկացիան։ ArcGIS-ը ինքը սաթելայթների, սպուտնիկների միջոցով հնարավորություն է տալիս տարբեր տեսակի ինֆորմացիա վերցնել երկրի վրայից։ This summer, COAF offered a masterclass in GIS technology, helping students turn their villages into living labs through satellites, drones, and remote sensing technology. This fall, we want to make GIS a core part of the SMART curriculum. 21-րդ դարու հարցերը, այսինքն ջուր ապահովել կամ pollution-ը, կամ լա գերագուր ապահովել, այս բոլորը մենք պետք ունենք մոնիտորինգ անելու, վերլուծություններ անելու եւ հոնդերը GIS-ը շատ կարեւոր է։ Մենք կարողանում ենք տեսնել հողատարածքում բերքը առողջ չէ, վնասված է կամ ինչ ջերմաստիճան է, ինչ պայմաններ են ստեղծված։ Այս ծրագիրը COAF-ում կարող է լինել որպես ծրագիր այդպես, որովհետև 2 օրվա դասընթացը այնքան մեծ ինֆորմացիա է տալիս, որ 3 ամսվա ինֆորմացիան ես պատկերացնում եմ ինչքան ավելի օգտակար կարող է լինել։